Այս տողարկման մեջ եհերնի մասին, մեծ եհերնի մասին, ուզում եմ խոսամ հայերեն լեզվով, այն հայրենակիցների համար, ովքեր ռուսերեն չի տերապետում, և խոսումը հայերենով, առավել է հայերենով, և հույսով եմ արմատը հայերն էլ կհասկանան իմ ասացը, մի անգամից չեմ կարա և արևմտահայերեն և արևելահայերեն խոսամ, հասկանալի է։ Ինչ է եհերնը նշանակում մեզ համար, մինչև հիմա մեծամասնությունը չի հասկացել։ Մենք կորցրեցինք մեր տարածքի, էթնիկական տարածքի, որտեղ մեր ազգը ապրում էր, մեր տարածքի 95%-ը, 95%, ոչ թե 90%, 95% են կորցրել։ Մենք կորցրել ենք մեր բնակչության 1882 միջև 1923 թվականներ մոտ 80%-ը, իսկ հետագա 60 տարվա ընթացքում 1923-ից միջև 1983-ը մենք կորցրել ենք 5%-ը այն հայեր, որոնց մենք չկարացանք օգնեինք և իրանք մնացինք Թուրքիայի տարածքում։ Ինչումն է մեր խնդիրը, ինչումն է ցավը, ցավը, որ մեծամասնությունը ոչ եհերնից է տերյակ, ոչ էլ հայկական պատմությունից, ոչ էլ այն հասկացողությունից, ինչ է նշանակում հայ լինելը, դա է հիմնական խնդիրը։ Եհերնից հետո Սիրիայում, օրինակ, մեծ հնարավորություն ունեինք մենք զարգանալու։ Սիրիայում ունեցել ենք մոտ 200,000 իսլամացված հայեր։ Ինչ է արել հայկական համայնքը Սիրիայի այդ հայերին հետ բերելու, ոչ մի բան չի արել։ Ինչ է արել մեր եկեղեցին Սիրիայում այդ հայերին հետ բերելու, նորից դարձնելու հայ, ոչ մի բան չի արել ընդհանրապես։ Մենք փակվել ենք գահուտային հոգեբանության մեջ, և ընդհանրապես չենք զբաղվել այդպիսի հարցերով։ Ամեն մի խումբը, որտեղ ապրում էր գահուտը, իր սահմանապակ մտածելով շարժում էր առաջ, հիմնականում անիմաստ և անապագա, առանց միասնական նպատակի, և հիմա ենք նույն բան ենք շարունակում։ Հայաստանում եկեցիներ միջնադարյան ավերվում են, իսկ հայերը Իրկուտսկ, Յակուտսկ, Նովոսիբիրսկ, եսիմ որտեղ եկեցիներ են կառուցում։ Նայենք մեր համայնքների վրա։ Համայնքների մի մասը արմատքում նմանվելով հարմեցյան ազգերին ձուլման փուլ են անցել։ Հավաքվում են իրար մեջ, ֆոնդյու են ուտում, խմում են կարմիր գինի, սիգար սենյակներում խոսում են Հայաստանի մասին, հայտնի հայերի մասին, ինչ կան հանճարե հայեր ունենք, պարային ախումբ, սպորտային ախումբ, անիմաստ, աննպատակ, առանց ապագա ապրում են։ Ինչ են ներկայացնում նախկին սովետական միության տնտեսական պաղստականների համայնքները։ Նույն անիմաստ հավակներ են, ավելի անիմաստ։ Ոչ հայկական մշակույթ են զարգացնում, ոչ Հայաստանի ապագայի մասին են մտածում, ոչ ազգի մասին են մտածում։ Դա է հիմիկվա իրավիճակը։ Իսկ խեղճ Հայաստանի բնակչությունը, որը ավելի քիչ է կամ 2.5 միլիոն, առանց տեղեկությունների մնացած հայերի մասին և նույնը մնացած հայերը տեղեկություն չունեն Հայաստանի բնակչության մասին, ինչ-որ փորձում են միայնակ առանց ստրատեգիայի նախագծեր կառուցելու գոյատևել։ Դա է իրական իրավիճակը։ Հայաստանից դուրս ձուլվում են հայերը, Հայաստանի ներսում անհասկանալի ոչ իրանց համար,
ոչ էլ հայ ազգի համար կյանք են տանում, այդպիսի է վիճակը։ Ցավալի է առաջնորդների պակասությունը մեր ազգի մեջ։ Ցավալի է ոչ մի կազմակերպություն, ոչ եկեղեցական, ոչ հասարակական չի կարա առաջարկի ազգին ուղություններ, ոնց ազգը պիտի զարգանա, ուր պիտի հասնի, ինչի համար։ Եհերն էինք ճանաչում 100 տարի, ոչ մի մաթեմատին չխպեցինք, որ եհերնի հետևանքները ոչնչացնենք, որ այդ հետևանքները վերացնենք մեր ուժեղ կողմերի։ Հակառակը, հարավային Կովկասում տարածքներ էինք կորցնում, եթե հայաբնակ ունեինք սովետական միության ստեղծման ժամանակ շատ տարածքներ, հյուսիսային Արցախը, Վրաստանի հսկա տարածքներ, հյուսիսային Արցախը դատարկվեց հայերից, Նախիջևանը դատարկվեց հայերից, իսկ Վրաստանում հայերի ազգանունները փոխելով, ուրախ-ուրախ գտնելով վրացական արմատներ, սուտի դառան վրացի։ Բայց Հայաստանում դրա մասին համարյա ոչ մի բան չգիտեն, հատկապես Վրաստանի մասին։ Հայաստանում եւ չգիտեն, որ շատ հայերը եհերնից հետո մնացել են Թուրքիայում եւ կարիվ են շարունակել քրդերի հետ համատեղ հայ ազգի համար։ Բաժանված ապրում ենք անիմաստ, առանց նպատակի, առանց կիմանալու մեր պատմությունը, մեր արմատները։ Եվ շարունակում ենք ապրել մի զգալի մասը 3 միլիոն Ռուսաստանում հավատալով դավաճան Ռուսին, ինչի հավատալով, որ մի կտոր հաց են տվել ու թողել են, որ ընդե ապրեն ու ծուլվեն ու գնան զոհվեն Ուկրաինայում Ռուսաստանի համար, Հայաստանի համար ոչ ոք համարյա չի եկել զոհվելու, Ռուսաստանի համար հավեսով, հարովներով գնում զոհում են։ Եվ Հայաստանում, որդե դավաճան հայերը, որոնք հեկավարում էին Հայաստանը եւ Հարաբաղը, Ռուսին լսելով դավաճանեցին երկիրը, Ռուսին պարտադրած նախագծով պարտություն պարտվելով թուրքերին, շարունակում են հավեսով ապրել, հույս ունենալով, որ թաքուն ինչ-որ խոսակցությունների ժամանակ ռուսները խոսք են տվել, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ոչ մի բան այս կյանքում լավ չի լինում, եթե դու ոչ մի բան չես անում, եթե դու անխելք ես, անպատրաստ ես եւ կրտություն չունես համապատասխան եւ կապեր, եթե ջանք չես տապում, տունը նստելով, հերոստատեսություն նայելով, ապուշ կինոնկարներ նայելով, որոնք անում է հայկական շոու բիզնեսը, եւ ոչ հայկական երկեր մուհամներով լսելով, ոչ մի բան չի փոխվի, դա է իրավիճակը։ Եվ հայ ազգը համարյա գործարման նախաշեմին է կայնած, բայց էլի ու համարյա ոչ ոք չի հասկանում, մաննր մուննր հարցերով զբաղվելով են զբաղվում այն մարդիկ, որոնք իրանց ներկայացնում են որպես ազգի առաջնորդներ։ Միչև ընդհանուր համախմբված բոլոր հայերը աշխարհի չհասկանան այն իմաստը, ինչի իրանք մնան հայ և ուր պիտի գնան, ոչ մի բանին չեն հասնի, ոչ մի բանի։ Մեր հիմիկվա Հայաստանի բնակչությունը իր կրտությամբ, ցավոք, իր գիտելիքներով, նաև 20%-ին չի հասնում այն մակարդակին, ինչ որ մենք ունեցել ենք Կիլիկիայում, Պոլիսում, փոքր հայքում և մեծ հայքում, դրան ենք մենք հասել, որ իջել ենք անմակարդակության, կրտության տեսակետից և զարգացման ամենացածր տեղերը միջին արևելքում, դա է մեր հաղթանակը։ Ցավալին է, որ ոչ մի հայկական կազմակերպություն չկարողացավ շարունակի անուժեղ շարժումը, որը սկսվել է եհերնից հետո Սփյուռքում, և փողոսն ու բարի տեղը, Գաբրիել Նորանտուկյանի տեղը, Լուիս Սիմոն Մանուկյանի տեղը ուրացող անիմաստ մարդիկ են եղել արևմտյան Սփյուռքում իշխանության, որոնք միայն գողանալով են զբաղվել այն ունեցվածքը, ինչ որ կուտակվել են այն իմ հիշյած մարդկանց կողմից։ Ինձ համար շատ ցավալի է խոսալ այդ ամենի մասին,
Ես սերել եմ շատ հայտնի հայկական թողմերից, ազնվական և իշխանական, որոնք միշտ պայքարել են հայկական անկախության համար տարերով և զոհվել են, և եհեռնի ժամանակ և միջև եհեռն։ Իմ պատմությունը, իմ իմացածը սովորած չի, և ոչինչից եկած չի։ Ու իմանալով շատ բան, ավելի ցավով եմ տանում այդ ամեն ինչը, գիտակցելով, որ շատ բարդ է դուրս գալ այդ իրավիճակից։ Բայց մենք հայերս պիտի դուրս գանք այդ իրավիճակից, պիտի առաջ գնանք, չհավատանք սուտ գործակալներին, ոչ Ռուսաստանի, ոչ այլ երկրների։ Իսկ հիմիկվա հայկական էլիտը Հայաստանում և Ղարաբաղում հիմնականում կազված այդպիսի գործակալներից։ Բացի հայ ուժից, հայ զենքից և հայ ֆինանսական հնարավորություններից, ոչ մի դաշնակից Հայաստանը և հայազգը չունի, մինչև այդքան բանը չհասկանա երիտասարդ սերունդը, մենք չենք հասնի ոչ մի նպատակին։ Բոլորին հաջողություն եմ մաղթում և պայքարել, սովոր